Վարպետ Մեսիի ոսկե զարդերը հայտնի են գրեթե ողջ աշխարհում։ Այսուհետ նրա գործերը կլինեն նաև նոր հայաստանյան հասցեում՝ հյուսիսային Բոգոտա 6 կոտորակ 2-ում։ Երեք ընկեր՝ Հովիկը, Մեսիին ու Էրջանը նոր ասելիքով սկսեցին գործել։ Ոսկերությունը մուզիկի կորզի մեջ է։ Միտքս մեջ փամմագա դիզայն գուկագոր, եւ դուն գսկսիս այս դիզայնը, ասենք ցերկով երևույթ մը գտածին կհասկացար։ Հիմա կուխտ մեջ փամեր մը գուկագոր եւ դիզայն մը գնես եւ դեսնողը գահավնի, ասիկա ուրախություն է ինձի համար։ Մուզիկն ալանանք բանը արդեն փամը գլսես, այն ինչ կեղեցիկ բանը գսես գոր, ասիկա աչկով դեսնված բանը, որ ինչ կեղեցիկ գսես գոր։ Թեև հայրը զենքերի հետ գործ ուներ, որդուն 10 տարեկանից ոսկերչություն սովորելու ուղարկեց։ Դասը դարեկան էի բոլիս կացի ընդանիքով, ոսկերիչի գողմը դվին, ոնդեղը աշխատեցինք ասանք, ասանքաց գործոնը սկսինք։ Արդեն այդ ժամանակները բոլիսի մեջ բոլոր ոսկերիչները հայ էին։ Հիմա ինքն էլ է լավագույն վարպետների շարքում։ Թուրքիայի մեջ, ասենք, վարպետ մը ամեն ինչը գիտող, դասը հոգի ավելի չէ, դասն ալ հայ է։ Միասին հետ 40 տարի է վեր միասին ենք, բզ դգիտան է վեր ինգեր ենք մենք, եղբայր ենք, և ասենք, արիտ մեղա, որ հոս պամը ստեղծել։ Ասի, օրինակ եմ մեջտեղինը, օրիգինալ հայկական խաչկար է ասիգա։ Եվ ասի նոր են նույնը խաչկարի դիզայնն է։ Կորզը իմ սեպած դիզայնը չեմ գիտեր, որ քանի դարի է, 1000-1500 ով դիզայներ է չեմ գիտեր գոր։ Եվ ասի ուրիշ բան է, ասի իմ դիզայնն է, վրան բոլոր այդ պուպենը գա, պետք է որ նայիս, շատ երևույն է, ասանք մեկ անգամ գնայիս կտարնաս, բայց պետք է որ ավելի նայիս։ Աս կողմը Մեսին է, ոսկի, ես Diamond Ray, տարբեր կորզեր, բայց միասին ենք, ամեն ինչի մեր կով գնա, դիզայնը մենք գնենք, կարերը գկծենք։ Ու ես իրեն կորզերը, որ տեսա Facebook-ի մեջ, շատ հավանեցի, ատկե հետո արդեն շատ շուտ ընգեր եղան, և իրեն շատ կորզեր ըրինք, արձաթով էր սկիզբը կորձերն ես, հիմա ուզեցինք որ ոսկիով և Երևանի մեջ, ինքը շատ-շատ լավ վարպետ է։ Եթե մեկը քո կորձը գտեսնակ որ և քեզի կհիշե, այսինքն դու նրա լավ բամը ըրեր ես արդեն։ Ֆիրմաներ գա որ մինակ անունները գիտես, բայց ապրանքը տեսած չես հասկանար որ իր ապրանքն է թե ոչ։ Հիմա սատանք չէ, խաչախորդը ապրանքը տեսան է պիտի հասկնա որ աս Մեսիին կորձն է, իմ ուզածս ասիգա է արդեն։ Շատ-շատ յուրահատուկ գործեր են, բայց հիմա ուզում ենք ավելի հայկական ոճի մոդելներ զարգացնել։ Լրիվ աշխարհ որ տեսնի, այսի հայկական է։ Իմ գինս է 30 տարվան։ Մեսիի օրիգինալ գործերի առաջին կրողը գինն է։ Ասի ընդանիքի ծառը գցեն մենք, որ ասանք կպացվի, և մեջը ասանք բզդինք ալբում մը գա, և կու ընդանիքի նգարները գրնաս տնել կամ աղոտ գրնաս տնել, գկոցես և մեջը գծնես, ընդանիքի ձարը գսենք մենք։ Եվ նուրը նորեն օրիգինալ պամմն է, որ հայ նշանն է։ Մեսիի յուրօրինակ գործերը հասնում են մինչև Ամերիկա, Եվրոպա, արաբական երկրներ, հիմա երջանիկ է, որ նաև հայրենիքում են։ Պետք է իմ կորձս հոս շարունակվի։ Տրամ շեհալը եվալն կարևոր չէ, գիտես, կարևորը դուն եթե կորզ ունիսն է, մինակ դուն չես շահերգոր, կու երգիրտն ալ գիշահերգոր, որով էդ թուրսեն եթե գզախեսն է, թուրսեն տրամ գուկան է, մինակ կու կրբանի չի գրետը, աշխատողներուն գերտա, կարևորության գերտա, տաքս կուտած և այդն և ամեն։ Աս եթե կեղեցի կորզ ունիմն է, ինչու Հայաստան ասիգա չնեմ և ինչու թուրս չզախեմ ասիգա։ Տարիներ առաջ Մեսիի դուստրը որոշեց Թուրքիայից Հայաստան գալ, եկավ ու այնքան տպավորվեց, որ ծնողներն էլ հետևեցին նրան։ Բոլոր երկիրս բտտել եմ, բայց ոչ մեկ երկիրի քաղաքը ինձի անանք իր որդի պես չհրավիրեց ինձի։ Գսկաց պես կա ասպանը, չես կնարպասադրել ասինքն ասիգա։
Հաջորդ այցին Մեսիի ընտանիքը հայկական անձնագիր ստացավ ու որոշեց, հայրենիքի հետ կապը պետք է ավելի ամրացնել։ Հիմա երազս ասիգայ է, այս եթե իմ կորզս հոստեղի բզդիկ տղակներուն սորվացնեմ և հոստեղեն թուրս ծախենք և իմպորտ էքսպորտ ունենք իմ երազս ասեի։ Ժամանակս, գյանքս, հոսլլա, հոսաբրիմ, ինչ ունիմն է հոստալ գուզեմ գորես։ Այս բոլոր ընկերներուս անիգա գսեմ, եթե թուն վարպետությունմ ունիս, սորվեցուր Հայաստանի տղակները, թող անոնք սորվին, թող անոր խանութ պանան, թող անոր դիզայներ ունեն, թող թուրտ պասան։ Խաջախորդու ինչու գուկա մեր մինակ քաղաքը, ինչու գերտա Իտալիա, ինչու գերտա ուրիշ տեղ գարնե։ Հայաստան գուկամ գսկամ որ հոս եմ ես, աբահով գսկամ, ազատ գսկամ, շատ կարևոր ասիգա, աբահով գսկալը եւ գսես որ ես իմ երգիրս ինձ համար շատ կարևոր եւ շատ լավ գսկամ հոս լավ։ Այս կորզը հայի կորզն է։ Գիտես մենք Թուրքիայի մեջ մինակ այս կորզն է, որ գսենք մենք հայ ենք, որովհետև գհավատան, որ հայի կորզը ամեն ինչով ճշմարիտ է, որովհետև եթե դու հայ ես, դու այս կորզը լավ գնես։ Ինչու, եթե ունինքն է ասիկա, ինչու հոս չլար, մեր դունն է հոս, որովհետև։